Մեծ մրցաշար Արտաշատ քաղաքում։ Սիրում ես նկարել, ուրեմն մասնակցիր Գարնան գույները խորագրով նկարչական մեծ մրցաշարին։ Լավագույն 30 հաղթող մասնակիցները Արտաշատի Պալետե Արտ Ստուդիոյի հետ միասին հնարավորություն կունենան Հայաստանը ներկայացնելու միջազգային Wonderland 2020 մրցաշարին, որը տեղի կունենա Վրաստանի մայրաքաղաքում։ Մասնակցելու համար կարող են դիմել դպրոցները, մշակութային նկարչական կենտրոնները և երեխաների զարգացման կենտրոնների նկարչական խմբակները։ Տարիքային սահմանափակումը 6-ից 16 տարեկան։ Հեռախոս 094 94 64 01։